Հետրիկ են մեզ խփում է 3-2 խաղեր հետևից, հիանալի պաշտպանություն, մալադեց, երրորդ գոլը вообще շություն էր, պաշտպանները չգիտեմ ինչով են զբաղված, համ Կուբարսին, համ Ինիգոն, պրոստը աբսուրդ, խի են իրանք տենց բարձր հելնում երկուսով, որ Բորխա Իգլեսիասը պրոստը անկապ իր համար կայֆով ա տալնում։ Ես ուղղակի չեմ հասկանում ու 3-1 հաշիվը դառնում ու մի քանի րոպե հետո խաղ է մտնում Յամալը ու Օլմոն ու կստացի այսօր զարմանալի է, որ Յամալը երկրորդ թայմից մտավ ու հանգիստ էր ստացել, շատ լավ է էդի, որտեվ Յամալը պիտքա պատրաստվի էս պրոստը դժոխքին, որը մեզ սպասում է երկու շաբաթվա, պրոստ ուղղակի չգիտեմ, Վալեդալեդը ուղղակի չգիտի ինքը ոնց է հայտնվել այդ երկու շաբաթվա մեջ, ուղղակի ես ուղղակի չգիտեմ ինքը ոնց է հայտնվել այնտեղ։ Բարսան սկսում է հիանալի խաղալ իրականից Պեդրին, Յամալը, Օլմո, Ռաֆինյան, ու արդեն առանց Լևանդովսկի։ Խաղը լավ է սկսում, միանում է, խաղը սկսում է լավ անցնել ու մենք միանգամից գոլ ենք խփում։ Օլմոն գոլ է խփում, Ռաֆինյան ասիստ, ու այդտեղ ես ինչ քննարկել բան չկար, գեղեցիկ գոլ էր, անցնենք առաջ։ Հետո Յամալը շատ գեղեցիկ կրոս է անում, ու Տոնի Կրոս չէ էլի, կրոս պատաչ։ Ու Ռաֆինյան